Ֆիդես հիփոթեքային ընկերություն ունիվերսալ վարկավորման կազմակերպությունում կայացած նիստի ժամանակ որոշվել է ընկերության ղեկավար կազմում փոփոխություններ կատարել։ Ընկերության խորհրդի 4 անդամներից 3-ի լիազորությունները դադարեցվել են վաղաժամ, նշանակվել են նոր անդամներ։ Սույն թվականի մայիսի 31-ին Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի որոշմամբ դադարեցվելով խորհրդի 3 անդամների լիազորությունները ուժի մեջ է մտել Սևակ Սամվելի Հարությունյանի Արցախի ներդրումային հիմնադրամի գլխավոր տնօրեն, նորայր Վլադիմիր Ավանեսյանի Արցախի Հանրապետության ֆինանսների և էկոնոմիկայի նախարարի առաջին տեղակալ և Արմեն Վաչագանի Բաբայանի Արցախի ներդրումային հիմնադրամի աշխատակազմի ղեկավար խորհրդի նոր անդամների լիազորությունները։ Հիփոթեքային ընկերության խորհրդի որոշմամբ խորհրդի նախագահը ընտրվեց Սևակ Հարությունյանը։ Խորհրդի նախագահը և անդամները իրենց գործառույթները իրականացնելու են հասարակական հիմունքներով, որի մասին հունիսի 1-ին ընկերության բաժնետերի արտահերթ ժողովի որոշում են հաստատել։ Շրջափակման հետևանքով երկրում ստեղծված ֆինանսական ու տնտեսական ճգնաժամի պայմաններում խորհուրդը մասնաճյուղերի գործունեության նպատակահարմարության և ընկերության գործունեության հետագա կազմակերպման նոր մոտեցումներ է ակնկալում գործադիր մարմնից։ Նիստի մասնակիցները հանդես են եկել առաջարկություններով, ինչպես նաև ներկայացրել քաղաքացիների մտահոգությունները։ Այնուհետև անդրադառնալով ընկերության գործունեությանը Ֆիդես հիփոթեքային ընկերություն ունիվերսալ վարկավորման կազմակերպության գործադիր տնօրեն Նվեր Ազատյանն ասել է, որ պատերազմից հետո 2021-2022 թվականներին ընկերությունը տրամադրել է մոտ 800 միլիոն դրամ վարկ։ Վարկապորտֆելում ժամկետանց վարկերը կազմում են ընդհանուրի 1-2%։ Հետագայում, եթե օրդի կողմից անթիվ ձևակերպի նոր վարկատեսակի և նոր պրոդուկտների վերաբերյալ կմշակենք և կներկայացնենք առաջարկություն։ Նախկին վարկատեսակները մշակվել է հիմք ընդունելով հետպատերազմյան Արցախում առևտրային բանկերի կողմից ֆիզիկական անձանց վարկավորման մերժման ու փոքր միջինության արկատիական գործունեության նպատակով վարկերի տրամադրման նպատակով։ Ֆիդես ընկերության տնօրենը սեղմ ժամկետներում խորհրդի համաձայնեցմանը կներկայացնի ընկերության նոր կառուցվածքն ու հաստիքացուցակը։ Վեհանուշով Սեփյան, Դավիթ Հարությունյան, օր լրատվական։